Հայաստանի Հանրապետության կառավարության անունից աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը ելույթ է ունեցել Վիլնյուսում անցկացվող Եվրոպական սոցիալական խարտիայի բարձր մակարդակի համաժողովի ընթացքում, որին մասնակցում են տարբեր երկրների նախարարներ, բարձրաստիճան պաշտոնյաներ, ինչպես նաև Եվրոպական և միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Ըստ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հաղորդագրության, համաժողովի շրջանակում քննարկվել են սոցիալական իրավունքներին, այդ թվում անհավասարության աճին, աշխատանքի ապագային թվայնացմանը, արհեստական բանականությանը և կլիմայի փոփոխության ազդեցություններին առնչվող մի շարք հարցեր։ Գեղարքունիքի մարզի Գավառ համայնքի Ծովազարդ գյուղում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից 2022 թվականին իրականացվող սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում կառուցվել է արտաքին լուսավորության ցանց, մանկական խաղահրապարակ և ավտոտրանսպորտային սպասարկման կանգառ։ Ծովազարդում իրականացվող սուբվենցիոն 3 ծրագրերի իրականացման նպատակով ներդրվել է 42 միլիոն 330 000 դրամ, որից 21 միլիոն 644 250 դրամը Հայաստանի Հանրապետության կառավարության, 20 միլիոն 685 750 դրամը Գավառի համայնքապետարանի մասնաբաժինն է։ Ծրագրի իրականացման արդյունքում Գավառ համայնքի պատմամշակութային հուշարձանների լուսանկարներով ավտոկանգառ է կառուցվել Ծովազարդ գյուղի մուտքի մոտ։ Ծրագրի շահառու են հանդիսանում Ծովազարդ գյուղի բոլոր բնակիչները։ Էլեկտրաէներգիայի արտադրության համար ԵՄ ծախսերը առնվազն 50%-ով ավելի բարձր կլինեն, քան ԱՄՆ-ում և Չինաստանում մինչև 2050 թվականը, նույնիսկ եթե Եվրոպական դաշինքը հասնի իր կանաչապատման նպատակներին։ Նման դինամիկան Եվրոպական ընկերություններին անբարենպաստ դրության մեջ կդնի հիմնական մրցակիցների համեմատ։ Մայիսի 14-ին ԵՄ արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության գերագույն ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը հայտարարել է, որ ԵՄ երկրների մասնաբաժինը համաշխարհային տնտեսությունում նվազել է։ Նրանց սպառնում է Չինաստանի և ԱՄՆ-ի ռազմավարական մրցակցության զոհը դառնալու վտանգը։ Նրա խոսքով, եթե ԵՄ երկրները շահունակեն մրցակցությամբ զիջել ԱՄՆ-ին, ապա նրանց կապիտալը կուղվի ԱՄՆ ֆինանսական շուկա, որը պահպանում է էլեկտրաէներգիայի զգալիորեն ցածր գները։